Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, մանկապարտեզի տնօրեն։ Ուրախ եմ շատ։ Շնորհավոր։ Շենքը զրոյից է կառուցվել։ Ոչ, վերանորոգվել է։ Վերանորոգվել է։ Շատ լավ, հիմա ես մեր բանի, մեր մեզ հետևողների ուղի եթերում հետևողների համար ուզում եմ մի հայտարարություն անեմ։ Տիկին Անդրեասյան, փոխվարչապետը, որն եմ, պարոն մարզպետ։ Ես չեմ հիշում դա որ թիվն էր, բայց ես մի քանի անգամ կառավարության նիստերում եւ տարբեր ելույթներով արձանագրեցի, որ ընդ որում այդ տպավորությունները հիմնականում նաև օդային ճանապարհով, ուղղաթիռով ճամփորդելուց էր այդ տպավորությունները, որ մեր բնակավայրերում գույն չկա, այսինքն մռայլ են, անգույն են մեր բնակավայրերը, ու հիմա ուրախ եմ, որ մեր բնակավայրերում գույնը հայտնվում է նախ առաջին հերթին դպրոցով, մանկապարտեզով, բայց նաև ես նկատում եմ, որ մեր մոտ տների կառուցման հիմա, փառք Աստծո, շատ ուրախացա, տեսա մի քանի հատ ընթացքում գտնվող շինարարություն, նորակառույց տներ, եւ այդ կուլտուրան էլ փոխվում է տանիքներով, մարդիկ էլ իրանց, այսինքն այս մանկապարտեզի, մանկապարտեզաշինությունը եւ դպրոցաշինությունը, որոնք իրանց այդ գույն են բերում, նաև այդ տրամադրությունը փոխանցվում է բնակավայրին եւ շատ բան է։ Հիմա այս բանի վրա պետք է սենց գույները ցույց տաս, որ դրան բանակ Նախագծով կառուցել։ Ինչը։ Հատակն էլ, ճիշտ է, Դավիթ, հատակն էլ է գունավոր, նենց որ հատակն է ցույց տում։ Այն կողմ ցանկապատն էլ է գունավոր, պատուհանն էլ է գունավոր, տես։ Դրոշի գույները փոխանցվել են նաև, ոչ բոլորը, բայց ոչ բոլորն են դրոշի գույներ։ Քանի սան ունեք։ 83։ 83, իսկ ինչքան է պոտենցիալը։ Մոտ 120։ Իսկ կան երեխաներ, որ սպասում ենք։ Բարև ձեզ, երեխաներ։ Ո՞նց եք։ Ո՞նց եք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շատ լավ է, շատ լավ է, բարև ձեզ։ Ասացիք, կներեք, բաց թողեցի, ինչքան ժամանակ ա որ աշխատում եք։ Մեկ տարի։ Շատ լավ։ Շատ լավ է։ Մեկ տարվա համար շատ լավ է։ Այսինքն շինարարությունը ոնց որ նորմալ որակ է ունեցել։